Рус релокантների паркек парон нахага ներկայացումը, որ երկու շաբաթ առաջ ըստ հեղինակների անհանգստացրել էր Հայաստանի ազգային անվտանգության ծառայությանը, արդեն երկրորդ անգամ անխափան ցուցադրվեց Երևանում. Я пока не говорю гоп, пока не перепрыгнул, потому что важно, чтобы спектакль прошел. Արուն չթրած հոպ չասենք, բայց երկու ներկայացում նորմալ առանց խափանումների անցավ. Ներկայացման պրոդյուսեր Սերգեյ Ցելիկովը, որ արդեն մի քանի մշակութային միջոցառումներ անցկացրել է Հայաստանում, այդ թվում Ռուսաստանում արգելված Արդոկ Ֆեստը, գրաքննված և փակիտակ պահված Մինսկ ֆիլմի պրեմիերան շաբաթներ առաջ հյուրեր ուներ ԱԱՑ-ից։ Ասում էր եկել էին հասկանալու, այդ որ նախագահի մասին է խոսքը, ինչու է գովազդային պաստառների վրա դագաղ պատկերված։ Ավելի վաղ էլ արգելափակվել էր կայքը, որի միջոցով տոմսեր էին վաճառվում։ Ну, у нас заблокировали домен PRS. Երբ արգելափակեցին մեր դոմեինը, որը AM-ով էր, մենք դրանից հետո նույնը com-ով բացեցինք, դա դեռ գործում է։ И теперь билеты продаются на домене com. Нет, слава богу, я вообще Ես պետական կառույցների հետ շփման մեծ սեր չունեմ։ Մի անգամ իմ տուն եկան, հետաքրքրվեցին, ԱԱՑ-ից էլ հյուր չեմ ունեցել։ Я им всё подробно рассказал, больше ко мне не приходили. Ներկայացումը քաղաքական հստակ ենթատեքստ ունի։ Բարձրաստիճան Պաշտոնյան, ամենայն հավանականությամբ հենց երկրի նախագահը, մահամերձ տեղափոխվում է հիվանդանոց։ Բժիշկներին այդպես էլ չի հաջողվում որևէ օգնություն ցուցաբերել կարևոր հիվանդին, քանի որ անվտանգության աշխատակիցները քննի ները հենց հիվանդանոցում որոշում են դեռևս ողջ մարդու մահվան մեղավորներին գտնել։ Վարգասները հասնում են մինչև արևմուտք։ Միջոք профессия. А ты с чего взял про новичка? Тестировалось плохо. Процессуальные нарушения. ԹՖՊՍ-ի մեջ որևէ անուն չի հնչում, բայց դրամատուրգա Քսանա Նիգրիտովան ուղիղ ասում է. Բոլորը երևի հասկանում են, ում մասին է խոսքը եւ ինչու Ռուսաստանում ներկայացումը ոչ մի թատրոնում չբեմադրվել։ Ну, естественно, я из России, я писал про Россию. Դե ես Ռուսաստանից եմ եւ հենց Ռուսաստանի նախագահին էլ նկատի ունեմ։ Պիեսը երկար ժամանակ թղթի վրա էր մնացել, ոչ մի թատրոն չէր ցանկանում այն բեմադրել։ Но моя пьеса не читалась в России ни разу. Да, остаётся только, ну, в плане политический какой-то контекст. Ներկայացման ռեժիսոր Ալեքսեյ Գայիլտին էր պատմում, որ արվեստի միջոցով փորձել են համակարգի խնդիրները ցույց տալ։ Я как бы приехал из страны, где довольно на данный момент суровый режим. Ես եկել եմ մի երկրից, որտեղ հատկապես հիմա շատ դաժան ռեժիմ է։ Ինձ համար այս պիեսը մտորում է, ինչու այսպես եղավ։ Պետության մեղքը մենք մեր վրա ենք զգում, եւ այս ներկայացումը մի լաբորատորիա է, որի մեջ պատճառներն ենք փնտրում։ И поэтому эта пьеса это как раз своеобразная лаборатория, поиск причин, почему так происходит. Это покушение. И организовано. И спланировано было именно с твоими. Դերասանները հայկական թատրոններից են, սա հայ-ռուսական համատեղ հաջողված նախագիծ են համարում, որը կարող է շարունակական դառնալ։ Պրոդյուսեր Ցելիկովի հաջորդ նախագիծը Սերգեյ Դովլաթովի «Ճամպրուկն» է, ասում է բոլորին, թե հայերին, թե ռուսներին, շատ հարազատ թեմա։ Էլի կքաղաքականացնեն, վստահ է ռուս պրոդյուսերը, քանի որ այստեղ էլ պատմությունը այն մարդկանց մասին է, որոնք իրենց ամբողջ ունեցվածքը մի ճամպրուկում տեղավորելով ստիպված են եղել թողնել հայրենիքը։